Առաջին զեկույցն աշխատակազմի ղեկավարին Նարեկ Սարգսյանն անդրադարձավ նախորդ շաբաթվա ընթացքում մարզի ղեկավարի կողմից տրված հանձնարարականների կատարման ընթացքին։ Արտուրն Ալբանդյանի համապատասխան հանձնարարությամբ փոխմարզպետները եղել են մարզի խոշոր համայնքներում, մասնակցելով դրանց 5-ամյա զարգացման ծրագրերի հանրային քննարկումներին։ Մարզպետն էլ հավելեց, որ շաբաթվա ավարտին Լոռու մարզի 4-5 համայնքների կողմից ներկայացված լավագույն զարգացման ծրագրերը կքննարկվեն վարչապետի կողմից հրավիրված խորհրդակցությունում։ Հետևողական լինել համայնքների հատկապես հողի հարկի, հողի և գույքի վարձակալության գումարների հավաքագրմանը հանձնարարական նողվեց փոխմարզպետներին։ Ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետ Հրաշ Պապոյանի տեղեկացմամբ ապրիլի 21-ի դրությամբ սեփական եկամուտների հավաքագրումը կազմել է տվյալ ամսվա 45.3%։ Հողի հարկի մասով պլանավորված 3 միլիոն դրամի դիմաց հավաքագրվել է 10 միլիոն կամ 30.7%, գույք հարկի մասով 51 միլիոն դրամի դիմաց 25 միլիոն 800 հազար կամ 50.5%։ Տեղական թուրքի կատարողականը կազմում է 73%, պետական թուրքինը 68%, իսկ վարձակալությանը 37.3%, այսինքն պլանավորված 19 միլիոն դրամի դիմաց հավաքագրվել է 6 միլիոն 732 հազար դրամ։ Վերջին 3 ամիսներին հողի հարկի և վարձակալության հետ կապված բաց ունենք, և մենք ամեն ինչ անելու ենք, որ այս ամիս այդ բացը լրացնենք, որովհետև նախորդ ամիս որոշ պայմանավորվածություն կար, մենք չկարողացանք այդպես այդ պայմանավորվածությունը կատարենք, դրա համար պիտի ամեն ինչ անենք, ուշադրություն ենք դարձնում հիմնականում հողի հարկի և հողի գույքի վարձակալությանը։ Սպիտակի տարածաշրջանի որոշ համայնքների ղեկավարներ դժգոհություն են հայտնել, որ չնայած գումարները հավաքագրված և փոխանցված են, սակայն պետական աջակցության մատչելի գներով տրվող կանանացան ծորենի և գարուսերմացուն դեռևս չեն ստացել։ Համայնքի ղեկավարները ունենք ինձ զանգել են սպիտակի տարածաշրջանից, դժգոհում են, որ պարտանյութը տեղ չի հասել փողը վաղուց վճարել է, սերմացուն տեղ չի հասել փողը վաղուց վճարել է։ Գյուղատնտեսության և բնապահպանության վարչության պետ Գրիգոր Հակոբյանը պարզաբանեց, որ պատճառները տեխնիկական են և առաջիկա օրերին սերմնացուն և պարարտանյութը ամբողջությամբ կհասնի հասցեատերերին։ Կապ չունի, ուզում է 10 կիլո գրամ լինի, հիմա գարնանացանը որ անցավ, ուզում է 100 լինի, ուզում է 200, գարնանացանը ես ընդհանրության տնօրենի հետ խոսացի, ես երեք օր որ ազատ էին դրանում այսօր պետք է ուղարկի։ Այդուհանդերձ մարզպետը խիստ հանձնարարական հնչեցրեց։ Կասես մարզպետը խորհրդակցության ժամանակ հարցը բարձրացրել ասել մարզի, դու ինչի կարիք ունես։ Պարտանյութը հասկացան, մեր շաբաթ կարի։ Բայց ծերմացու հետ կապված ինչ կտի։ Ես որ ընդրանի ես երեկ եմ հետ խոսած։ Եթե երեկ խոսել ես ուրեմն պատասխան եմ, սպարիք չի եղ, այս խորհրդակցությունը որավարտել, միանգամից գյուղապետի հետ խոսես։ Ինչ վաբերմա Արթուրն Ալբանդյանի նախորդ շաբաթտրված հանձնարականին գարնանացան ծորենի և գարուսերմացուն առաջնահերթության բախշվել է այն համայնքներին, որտեղ աշնանացան ծորենի շուրջ 1000 հեկտարի ցրտահարություն է տեղի ունեցել։ Վարչության պետը տեղեկացրեց, որ հանձնարարությունը լիովին կատարված է։ Հակոբյանը հայտնեց նաև, որ գյուղատնտեսության նախարարության կողմից 550 կիլոգրամ մկնդեղ է ստացվել, որը կօգտագործվի 6800 հեկտար տարածքի համար։ Հաջորդ հանձնարարական էլ կրթության ոլորտին էր առնչվում անդրադառնալով պաշտպանության նախարարության կողմից օրերս անց կացված ազգբանակ համաժողովին և վերջինիս ընթացքում քննարկված նոր նախաձեռնություններին «Պատիվ ունեմ և ես եմ» նախագծերին Լոռու մարզպետարանի աշխատակազմի ղեկավարին կրթության, մշակույթի և սպորտի վարչությանը զորահավաքային նախապատրաստության բաժնին հանձնարարեց համագործակցաբար աշխատանքներ իրականացնել համայնք դպրոց Սինկոմիսարիատ կապ ամրապնդելու դպրոցներում նախագծերի վերաբերյալ իրազեկման աշխատանքներ իրականացնելու ուղղությամբ։ Վերջին դասի միջոցառումների անցկացման վերաբերյալ ևս խիստ հանձնարարական է հնչեցնում Արթուրն Ալբանդյանը, միջոցառումները դպրոցներում կազմակերպել առանց ավելորդ ծախսերի և շքեղությունների։ Չափից դուրս հետևողական է լինելու, որպեսզի որևէ մի դպրոցից մենք դժգոհություն չունենանք, որևէ մի դպրոցից, որովհետև արդեն իսկ սկսվել է միջոցառումների ծրագրեր կազմել, նախապատրաստական աշխատանքներ տանել, դպրոցում 20-25 աշակ եվ կա փորձում եք 25-ն էլ նույն համազգեստով, եթե դա մեծ գումարների հետ կապվա չի, քարկասո թողան է, բայց եթե դա պտի դպրոցի դասանի 50% մոտ դժգոհություն առաջացնի, ինչա դպրոցում մի ծնող է լավ ապրում և ուզում ավոր իրա երեխեն 300-500 դոլարանոց ինչ-որ մի շքեղ շորով վերջին դասին մասնակցի, բայց մեր խնդիրը դա չի չէ, և հետո իրա նայում է, ծնողն է պատրաստա յուրաքանչյուր ծնով իր երեխի համար ցանկացած ծախսի, գնեն վարկեր են վերցնում, գնեն չգիտեմ հարավանից են պարտկանում, իրար տեսնելով ընգնում են մրցակության մեջ, բայց մեր խնդիրը նորից եմ գրգրում։
նորմալ վերջին դաս հասկացնելու, բոլոր առաջավոր երևույթներից և ավելով շքեղություններ առաջացնող ցանկացած միջոցառումից մենք պետք է ուղղակի զրծենք։ Սա որպես հանրահարական ուղարկում ենք նորից բոլոր դպրոցներին։ Եվ հանրահարականի տակ նշում եք մեր թեժգծի համար անպայմանը։ Ես գիտեմ, երկու կողմից էլ դժգոհություններ լինելու, որովհետև նախորդ տարիներին նորից եմ կրկնում։ Ավելի շատ դժգոհում էի, որ չեն թողնում, որ իրավճող միջոցառումներ անցկացնեն։ Բայց ոչինչ, թող դժգոհ են դրա համար։ Արթուրն Ալբանդյան անդրադարձավ նաև համայնքների ղեկավարների հետ աշխատանքին, խստիվ հանձնարարելով հետևողական լինել ինչպես ընդունված որոշումների օրինականության ապահովման, այնպես էլ դրանց իրականացված ծրագրերի հարցում։ Սպասարժության սեզոնին ընդառաջ էլ նա մեկ անգամ ևս անդրադարձավ մարզի ողջ տարածքում աղբահանության պատշաճ իրականացմանը, չնախատեսված վայրերում ապօրինի կերպով աղբաթափություն կատարելու խնդիրներին, հանձնարարելով շրջաբերականներ ուղարկել բոլոր շահագրգիռ կառույցներին այս հարցում հետևողական լինելու համար։ Ու ամեն սեզոն մենք սպասում ենք գետը վարարի, որ գա մեր կեղտերը մաքրի։ Հիմա համակի ղեկավարները հստակ հրամանք ստացել են, փորձում են ինչ-որ բան անել։ Այստեղ պետք է խնդրենք նաև մեր լրատվամիջոցներին մեզօգնության հասնել։ Եթե ունենք կադրեր, փաստեր, չնայեն նրա ով լինելը, եկեք տան եթե, եկեք այդ մարդուն պախարակենք, թող այդ իմանա է, որ ինքը այդ քաղաքի թշնամինը, ուղղակի փնթի վիճակատիրում, իրենց նմանների պատճառով, մաքուր Հայաստան ծրագիրը վերաբերում է նաև լոր մարզը, ճիշտ է, մենք մի քանի շաբաթ առաջ քննարկեցինք, խոսեցինք շաբաթօրյակների մասին, նախորդ շաբաթ էլ մենք ինքներս շաբաթօրյակին ակտիվ մասնակցեցինք, խոսեցինք նաև օրինակ ծառայել, բայց շաբաթօրյակներով մաքուր պահել ուղղակի հնարավոր չի, եթե համայնքի ղեկավարը համայնքում ճիշտ աշխատանք չի կարողանում իրականացնել, ուղղակի մենք փաստի առաջ ենք կամ ամբողջ մարզը դարձնել են կախպանոց։ Ես նաև մի բան չեմ կարողանում հասկանալ, իրեն հարգող համայնքի ղեկավարը իրենք ունի կեղտով ճանապարհով անցնի ու գնա համայնք։ Աշխատանքային խորհրդակցությանը վերհանվեցին այլ հարցեր, քննարկվեցին ու տրվեցին այլ հանձնարականներ։ Անետ Կարապետյան, Արեն Ավագյան, մոլորակ։